Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Իրանագետ Գոհար Իսկանդերանին եւ արևելագետ Հայկ Քոչարյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր մենք քննարկելու ենք Ադրբեջանի սանձազերծած գործողություններին, դրանցում Թուրքիայի ներգրավվածության, ինչպես նաեւ այս ամենին միջազգային արձագանքին։ Խնդրեմ պարոն Քոչարյան, երևի ձեզնից սկսենք, անդրադառնալով վերջին զարգացումներին, ըստ էության ոչ միայն հայկական կողմ ունի ապացույցներ Թուրքիայի ներգրավվածության մասին, ադրբեջանական այս սադրիչ գործողություններով, այլև Թուրքիան փաստացի չի հերքում դա։ Ասացեք, խնդրեմ, ըստ ձեզ այս փուլում, այս քայլով Թուրքիան ինչ խնդիր է լուծում։ Շնորհակալություն, փորձեմ նախ մինչև անցնենք արձագանքներին, թե արաբական մեջատիրույթը ինչպես է արձագանքում, նախ թույլտվեք շնորհակալություն հայտնեմ բոլոր Երևան պետական համալսարանի արաբագիտության ամբիոնի ուսանողներին եւ դասախոսներին եւ համալսարանի քաղաքակրթական վերլուծական քաղաքակրթական մշակութային հետազոտությունների կենտրոնի աշխատակիցներին, որոնք այս օրերին հետևում եւ մոնիտորինգ են անում արաբալեզու եւ տարածաշրջանային մամուլը եւ ինչի հնարավորություն է տալիս այսօր ամփոփ այդ պատկերը ձեզ ներկայացնեմ, մեծ մասամբ նրանց կատարած աշխատանքն էլ կա այստեղ։ Արաբական մամուլը գիտեք կա ունենք պաշտոնական արձագանքներ պետություններից եւ իսկ մամուլի տիրույթը եթե նայենք բոլորին առաջի օրերը դեռ երբ որ սկսվեց սահմանային գործողությունները անախարարցակ այդ գործողությունները դեռ զիջում էինք, որ չէին հասկանում արաբական տիրույթում ինչ է կատարվում, բայց արդեն երկրորդ օրից սկսած նկատվում է, որ այդ Թուրքիայի ներգրավվածությունը, վարձկանների տեղափոխությունը եւ նրանց կիրառությունը ադրբեջանական կողմից հայկական ռազմական ուժերի ուղղությամբ արդեն շրջանառության մեջ է լայն տարածում է գտել արաբալեզու թվիտերյան տիրույթում, ինչը տրամադրություններ է ստեղծում այս արաբական հանրությունում։ Նկատել է, որ արդեն նույն թվիտերյան տիրույթում պրոթուրքական արաբական եւ այդ հակաթուրքական դիրքորոշումների օգտատերերի մեջ բավական լայն բանավեճ կա այս հարցի շուրջ, ինչը նպաստում է նաեւ այդ թեզի տարածմանը եւ շրջանառմանը արաբական միջավայրում։ Մյուս մի ուրիշ խնդրի հետ բախվեցինք, երբ որ մոնիտորինգ էին անում, սա կապված է, որ ֆրանսիական Ֆրանս Պրենսի արաբալեզու միկրոբլոգում, Twitter-ում օգտագործվեց անջատողականներ տերմինը պաշտպանության բանակի եւ կռվող ուժերի հանդեպ Արցախում Սա մինչև այսօր դեռ շարունակում արաբալեզու տիրույթում տարբեր մամուլ մեդիահրապարակումներում այդ անջատողական տերմինը կիրառում են։ Սա այս մի ինչը մեր համապատասխան մարմինները տեղյակ են եւ զբաղվում են այդ հարցը կարգավորելու գործով։ Իսկ ինչ է ուզում Թուրքիան։ Թուրքիան ինքն էլ արդեն հայտարարել է, որ ուզում է ֆորմատի փոփոխություն, ուզում է ներգրաված լինի եւ եթե Չավեշօղլուի վերջի հայտարարությունը նայեք, ասում է, որ ինչ որ միայն այնպիսի ֆորմատ է ուզում, ինչպիսին որ Սիրիայում ունեն ռուսների հետ համագործակցություն։ Իսկ եթե հակիրճ լինենք։ Ամեն դեպքումները հաշվի առնելով, թե արևելյան միջերկրականում, թե մերձավոր արևելքում, թե հյուսային Աֆրիկայում Կովկասում այս իրավիճակի թեժացումը կապում եք այդ հատվածում Թուրքիայի ծավալապաշտական նկրտումների հետ։ Գիտեք, ընդհանուր դիտարկում կա, որտեղ թուրքագետ չեմ, Թուրքիայի ներքին բան, բայց ընդհանուր տարածաշրջանային խնդիրները եթե նայենք, այո, Թուրքիան մնացել էր հարավային Կովկասի ուղղությունը, որտեղ խնդիրներ չէր ստեղծել, այսօր արդեն բացահայտ ստեղծում է։ Ամբողջ այդ տեղավորվում է իրենց թուրքական այսօրվա կամ Էրդողանի վարած քաղաքականության կոնտեքստում։ Այսինքն այն դիտարկումներն ու տեսակետները, որ փորձագետները նաև շրջանառության մեջ են դրել, թե միջերկրականում Հունաստանի ափերին մոտ ունեցած գործողություններով պայմանավորված միջազգային հանրությունից ճնշում է գալիս եւ
առաջիկայում փաստորեն պատժամիջոցներ կիրառելու հարցը նորից օրակարգ է բերվելու Եվրամիության կողմից, այդ իրավիճակը շեղելու, տրամադրությունները փոխելու համար ըստ ձեզ հնարավոր է գործողությունները այդ համատեքստը։ Չէ, գործողությունները տարբեր համատեքստ կարող են ունենալ նաև դա, բայց նա շեղել հնարավոր չէ, որտեղ այն գործընթացը ընթանում է, այսինքն երեկ էլ եղավ հայտարարություններ տարբեր ուժային կենտրոններից այդ խնդրի վերաբերյալ եւ դա շարունակվել, դա շեղել հնարավոր չէ, որտեղ այնտեղ շահերը շատ են եւ տարբեր երկրներ ներգրաված, սա Էրդողանի հերթական ավանտյուրաներից մեկն է, եթե այդպես ձևակերպենք Հարավային Կովկասի ուղղությամբ, որը տեսնենք ինչ զարգացումներ կստանա։ Շնորհակալություն, Տիկին Իսկանդարյան, անդրադառնանք Իրանի արձագանքին, ոչ միայն Ադրբեջանի սադրիչ գործողություններին, այլև ընդհանուր առմամբ այս գործընթացում Թուրքիայի ներգրավվածությանը, ինչպիսի արձագանքներ կան։ Շնորհակալություն հարցադրումների համար, շատ կարևոր քննարկում է եւ ես ինչպես եւ իմ գոլեգան պետք է շնորհակալություն հայտնեմ հատկապես Երևանի պետական համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի իրանագիտության բաժնին, որոնք մշտադիտարկումներ են ամենօրյա ռեժիմով իրականացնում եւ արձանագրում են բոլոր այս քննարկումները, թե ինչ զարգացումներ են լինում, թե պետական ոլորտում, թե Twitter-յան տիրույթում եւ փորձում են բավական արագ կեմպով ինֆորմացիան տարածել նաեւ այս տիրույթներում։ Պետք է նշեմ, որ այո, Թուրքիան հենց առաջին իսկ օրվանից, ներողություն Իրանի Իսլամական Հանրապետության առաջին իսկ օրվանից բավական ուշադրություն է դարձնում այս խնդրի զարգացմանը եւ ընդհանուր առմամբ մենք պետք է նշենք հստակորեն, որ Իրանի Իսլամական Հանրապետության շահերից բացարձակապես չի բխում Թուրքիայի նմանատիպ ծավալապաշտական քաղաքականությունը, քանի որ ինչպես 90-ականներին, այնպես էլ այս պահին Թուրքիան ցանկանում է Կովկասում ունենալ այսպես ասած ել ավելի մեծ ազդեցություն, նվազեցնելով Իրանի Իսլամական Հանրապետության ազդեցությունը ընդհանրապես, թե տարածաշրջանում, թե Կովկասում։ Եվ այս առումով մենք տեսնում ենք նաև Իրանի անհանգստությունը, հատկապես այս անհանգստությունները ել ավելի, այսպես ասած, մեծացան, երբ որ Իրանի Իսլամական Հանրապետությունում ընկել են 3 մենք տեսանք հրթիռներ էին ընկել, որի կապակցությամբ նրանք իրենց դժգոհությունը հայտնեցին, այնուհետև ինֆորմացիա տարածվեց մեր Twitter-յան տիրույթում սկզբնական շրջանում ուրեմն ԱԹՍ-ի խոցման հետ կապված, այսինքն նրանք ցույց են տալիս, որ մենք ակամայից ներգրավում ենք այս խնդիրների մեջ, կարծում եմ սա հստակորեն արվում է նաև նրա համար, որպեսզի կարողանան կանխել նաև Թուրքիայի ծավալապաշտական քաղաքականությունը եւ ցույց տան, որ տարածաշրջանում միայն Թուրքիան չէ եւ Իրանն էլ ունի շահեր եւ ինքը պատրաստ է ամեն ինչով մասնակցել եւ այդ իր շահերը պաշտպանելու համար։ Անդրադառնալով ձեր նախորդ հարցին, պետք է նշենք, որ այո, Թուրքիային, եթե մենք նայում ենք, իհարկե լավ կլիներ թուրքագետները սրա մասին խոսեն, բայց մեր ուշադրության կենտրոնում է Թուրքիայի վարած քաղաքականությունը, եթե մենք ուշադրություն դարձնենք, կարելի է ասել, որ ամիսը 1, 2 ամիսը 1 Թուրքիայի նախագահը խնդիրներ է ստեղծում տարածաշրջանում, կարծես թե ինչ որ մի բանից հանրության, իր ժողովրդի հանրության ուշադրությունը շեղելու համար եւ շատ հետաքրքիր քննարկումներ էր ծավալվում, որ այս ընթացքում այս ամեն ինչը արվում է նաեւ Թուրքիայի տնտեսությունից շեղելու, ժողովրդի ուշադրությունը Թուրքիայի անկումային տնտեսությունից շեղելու համար, բայց մենք տեսանք, որ այս խնդրի մեջ ներգրավելու ընթացքում թուրքական լիրան ուղղակի գահավիժեց, որը բավականին խոցելի վիճակում է դնում թուրքական իշխանություններին եւ բնականաբար այս ամեն ինչի համատեքստում մենք պետք է նայենք, տեսնենք թե ինչքանով է այս ամենը բխելու Թուրքիայի շահերից եւ ինչքանով են նրանք կարողանալու շարունակել այս գործընթացները։ Նորից անդրադառնալով ձեր հարցին, այո, պետք է նշեմ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը բավական ուշադիր հետևում է այս գործընթացներին եւ Թուրքիայի ակտիվությունը բացարձակապես չի բխում Իրանի Իսլամական Հանրապետության շահերից եւ հատկապես Իրանը շատ մեծ ուշադրություն է դարձնում Թուրքիայի ակտիվությունը Նախիջևանի գծով եւ կարծում եմ, եթե Նախիջևանի հատվածում Թուրքիան ցուցաբերի էական գործունեություն, մենք կտեսնենք նաև Իրանի Իսլամական Հանրապետության համարժեք քայլերին։ Բացի պաշտոնական հայտարարություններից վստահ եմ, որ նաև մամուլին եք հետևել, ինչ տրամադրություններ կան մամուլում եւ Բաքվում պարզ է, որ ձեռքերը ծալած չի նստում, Բաքվի քարոզչությունը ինչ որ ձևով ազդեցություն ունեցնենք հաշվի առնելով իրանցի որոշ հոգևորականների այդ վերջին դիտարկումները։ Պետք է նշեմ, որ ի տարբերություն ուրեմն Տաուշյան մարտերի հետ կապված, որտեղ մենք տեսանք հիմնականում նրանք օգտագործում էին ադրբեջանական մամուլից ստացված ինֆորմացիաները, այս անգամ մի փոքր ավելի բալանսավորված էր, օգտագործում են եւ հայկական ինֆորմացիոն աղբյուրները եւ ադրբեջանական ինֆորմացիոն աղբյուրները։ Այո, հոգևորականները
ունեցան որոշակի ելույթներ, բայց մենք չպետք է մոռանանք եւ անverջ պետք է սա հիշենք, որ Իրանի Իսլամական Հանրապետությունում տարբեր տվյալներով 20-ից 30 միլիոն թուրքախոս իրանցիներ են բնակվում, որոնք իրենց կոչում են ադրբեջանցիներ եւ շատ հաճախ այս ելույթները ունենում են ներքին սպառման համար ելույթներ, որպեսզի կարողանան ուրեմն այդ հատվածին որոշակի կերպով հանդարտեցնել։ Նաեւ չմոռանանք, որ Իրանի Իսլամական Հանրապետության պետական, այսպես ասած, քաղաքականության մոդելն է իսլամական արժեհամակարգի արտահանումը, ինչի լավագույն, այսպես ասած, օրինակները կան թե Լիբանանում, թե Սիրիայում եւ այլուր, եւ մենք չենք կարող բացառել, որ նմանատիպ քաղաքականություն նրանք կփորձեն իրականացնել նաեւ Ադրբեջանի Հանրապետությունում։ Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, տեղեկություն եղավ, նաեւ միջազգային մամուլն անդրադարձավ, որ Թուրքիան վարձկաններ է ուղղորդում դեպի Ադրբեջան։ Այս հարցի վերաբերյալ արաբական երկրներից եկող ազդակներն ինչպիսին են, հաշվի առնելով, որ հենց որոշ արաբական երկրներ հենց այդ վարձկանների հետ գործողությունների կամ Թուրքիայի անմիջական միջամտության շնորհիվ դժեցին։ Գիտեք, վարձկաների թեման առաջ սկզբնական շրջանում մի աղբյուրից էր շրջանառվում արաբական, բայց այս մարտերի շարունակականությունը, երբ որ բերեցին նոր զոհեր իրանց տուրեն, արդեն տեսնում ենք, որ բազմազան աղբյուրներ հայտնվեցին, որոնք փաստեցին արդեն եւ արդեն կարող ենք հստակ ասել, որ նման վարձկաններ կան անազգաններով, նկարներով, բնակության վայրերով նշված Twitter-յան տիրույթում շատ հեշտ հաշվելի են եւ գտնվում են այդ մարդիկ, այսինքն այս հարցը արդեն իսկ կասկածի չի դրվում, եթե առաջի օրերին վերլուծաբանների մի շրջանում նաեւ կար որոշակի սկեպտիցիզմ, թե այդպես բան հնարավոր չի, այստեղ արդեն ունենք դա փաստացի, բազմաթիվ աղբյուրներով հաստատված, արաբական, հենց օգտատերերը իրենք են հայտնում իրենց բարեկամների մասին, եւ սա ազդում է ընդհանուր այդ դիսկուրսի փոփոխության վրա եւ այն երկու հիմնական բանն է, տերմինն է, որ կիրառում են, որով կարելի է բան անել վարձկաներ եւ դայեշականներ։ Այսինքն այն պետական ստրուկտուրաների մոտ կանգնած եւ մերձարևելյան երկրների Սիրիա, Իրաքյանն եթե նայում եք, նրանք օգտագործում են այս վարձկաների հանդեպ դայեշականներ տերմինը, ցույց տալու համար ահաբեկչական բնույթը, բայց ընդհանուր տիրույթում այդ օգտատիրական միջավայրում դեռ վարձկանների ձևակերպման տակ են ասնում, բայց ակնհայտ է, որ սա հյուսային Սիրիայի շրջանից բերված այդ տարբեր ծայրահեղական խմբեր են, որոնք փորձառություն են անցել նաև Լիբիայում եւ բավական փորձառու են եւ օգտագործում որոշակի խնդիրներ լուծել, ինչը տեսնում ենք, որ շատ հաջող կասեցվում է մեր ուժերի կողմից։ Իսկ արաբական գործիչների, պաշտոնյաների հայտարարություններ նկատել եք, ինչ որ դիտարկումներ կան հենց այս փաստի հետ կապված, մտահոգություն հայտնելու կամ բարձրաձայնելու հետագայում ինչի կարող է սա հանգեցնել։ Պաշտոնյաների շատ առաջի օրերը Twitter-յան տերույթում այս թեման համար մեկն էր Արցախյան ճակատում տեղ ունեցող դեպքերը արաբալեզու Twitter-ում, բայց վերջի օրերին մի քիչ հետ են նահանջել կապված Քուվեյթի էմիրի մահվան հետ եւ Լիբանանում լարվածության հետ, բայց եթե նայում ենք ընդհանուր ձևակերպումները, որոնք կան պետական գործիչները շատ քիչ են անդրադառնում, մեկ-երկու հոգի կա, որոնք պաշտոնական դիրքորոշում են վերարտադրում, բայց վարձկաների հետ կապված չեն արտացում ոչ մի թեմա։ Բացի մի դեպք ունենք Քուվեյթի պարլամենտի խորհրդանի պատգամավորներից մեկը, որը ներկայացնում է իսլամիստական ճյուղը իխվանջիական, ինքն է խոսում այդ թեմայի մասին։ Չեմ ուզում ինչ է խոսում, ոնց է խոսում, ոչ չտիրաժավորվի։ Շատ լավ։ Տիկին Իսկանդերյան, դուք նշեցիք, որ համեմատած հուլիսյան դեպքերին այս անգամ Իրանում լրատվամիջոցներում ամեն դեպքում հավասարակշռված հրապարակումներ կան իրադարձությունների մասով։ Ես կխնդրեի ձեր գնահատական ընդհանրմամբ մեր դիվանագիտությունը այս օրերին ոնց է աշխատում ոչ միայն Իրանի ուղղությամբ, ընդհանուր առմամբ ձեր տպավորությունը։
Իրականում ես կարող եմ միայն Իրանի նկատմամբ ասել մասնագիտական, այսպես գնահատականով, իսկ մնացած դեպքում զուտ որպես Հայաստանի քաղաքացի, ով տեսնում է արտաքին գործերի նախարարության աշխատանքներ, ես կարծում եմ, որ բավարար չափի ներդրում են անում եւ կարողանում են բավական բոլոր ուղղություններով ներկայացնել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը եւ ընդհանրապես այնիշ տեղի ունենում իրական պատկերը Արցախում եւ այն արձագանքները, որ մենք հետագայում տեսնում ենք նաեւ միջազգային մամուլում դրանց մասին նյութերը, դա վկայում է ճիշտ եւ գրագետ աշխատանքի մասին։ Իրանի Իսլամական Հանրապետությունը կրկնեմ, որ նորից փորձում է բալանսավորած քաղաքականություն վարել, ինչպես եւ իդեպ 90-ական թվականներին էր անում, փորձելով բալանսավորված քաղաքականություն իրականացնել եւ կոչ է անում անդադար երկու կողմերին նստել, բանակցությունների անհապաղ դադարեցնել կրակը եւ փորձեն բանակցությունների միջոցով իրականացնել համաձայնության հասնել։ Եվ մենք սա տեսնում ենք, որ բոլոր երկրներն էլ պաշտոնական հայտարարությունները նման կերպ են հնչում, բայց իրականում մենք այստեղ պետք է արձանագրենք, որ միայն պաշտոնական այս հայտարարությունները որևէ կերպ չեն կանխում, չեն կանգնեցնում Թուրքիայի ծավալապաշտական քաղաքականությունը։ Թերևս անհրաժեշտություն կնկատվի եւ ես կարծում եմ մեր արտաքին գործերի նախարարությունը եւս նման քայլերի կդիմի, դիմելով դիցուք թե ՆԱՏՕ-ին, քանի որ Թուրքիան օգտագործում է նաեւ ՆԱՏՕ-ի փաստացի զինված ուժերից 8 ուժը, որը կարծում եմ բավական լավ կռվան կլինի ՆԱՏՕ-ի միջոցով եւս բավական լուրջ ճնշումներ գործադրել Թուրքիայի Հանրապետության վրա։ Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, հայկա-թուրքական գործողություններով պայմանավորված վերջին շրջանում արաբական երկրների կողմից փորձեր են արվում հենց հակաթուրքական նոր ձևաչափեր ձևավորելու ուղղությամբ տարբեր նախաձեռնությունների ականատես եղան։ Ընդհանրապես արաբական երկրների գործողություններն այս փուլում ինչպես գնահատեք եւ Հայաստանի համագործակցությունը այս նոր զարգացումների համատեքստում ըստ ձեզ ինչպիսին պետք է լինի։ Եթե խոսում ենք արաբական երկրների արձագանքների մասին այն բախումներին, որ ունենք այսօր սահմանին, պետք է ասել, որ մերձավոր արևելքը ավանդական, որի հետ մենք հարաբերություն ունենք, բոլորը գրեթե արձագանքել են, դատապարտել որպես այդպիսին երկու կողմերին էլ դատապարտել են ու կոչ են արել, նստել բանակցությունների եւ խաղաղություն հաստատել, բացարձակ մի դրվագի, որտեղ հղում են անում տարածքային ամբողջականության վրա, այլ ոչ թե ազգերի ինքնորոշման իրավունքի վրա, հայտարարություններից մեկում հիմնականում կարծեմ Քուվեյթյան հայտարարության մեջ էր, բայց ուշանում է օրինակ հայտարարությունը Էմիրությունից, որ չունենք մինչև այս պահի եւ Սիրիայից։ Աչքովս չի ընկել պարզապես, դա երևի թե չեմ սխալվում, էլի, որ չունենք այդ երկու տեղից արձագանք։ Բայց մինչ այժմ եղած ունեցած հաշվի առնելով մենք ինչ կարող ասել հավասարակշռված մոտեցում է։ Բոլորը կոչ են անում նստել բանակցային սեղանի շուրջ, ՄԱԿ-ի կամ Մինսկի խմբի ֆորմատն են հիշատակում, ՄԱԿ-ի կարգավորումների, այսինքն օրենք շրջանակում, եւ այս բացի մի դեպքից որ ասեցի, այսինքն ընդհանուր է, ունենք ծոցի համագործակցության կազմակերպության նաև արձագանքը եւ այստեղ ինչ կարող է Հայաստանը կարող է օգտագործել իրավիճակի իր խոսքը իր անվտանգային շահերը տեղացնելու, ինչը շատ լավ իմ կարծիքով արվում է այս օրերին, որտեղ մենք տեսնում ենք, որ արգոս նախարարությունը հանձինս նախարարի եւ տարբեր դիվանագետների գրեթե բոլոր առաջատար արաբական մամուլով ելույթ ունեցան եւ հայտնեցին հայկական տեսակետը։ Իսկ բոլոր առանց չափազանցնելու այն մեծ լսարան ունեցող լրատվական կայքի միջոցները, որոնք արաբական աշխարհում գործում են, բոլորին կարողացել են տալ հարցազրույցներ եւ բացատրել հայկական դիրքորոշումը, ինչը նաեւ փոխ բերել է նրան, որ այդ Twitter-յան տիրույթում տեսնում ենք, որ հայկական տեսակետը ավելի հասկանալի է դառնում, այդ ահաբեկչության եւ ահաբեկիչների տեղափոխման թեման էլ ավելի սկսում է շիրաժավորվել։ Շատ լավ, եւ մի հարց էլ Տիկին Իսկանդարյան,
եւ դուք պարոն Քոչարյան, արաբական երկրներում էլ Իրանում էլ ունենք մենք հայ համայնք, այս գործողությունների համատեքստում մեր հայ համայնքին ինչպես կարող ենք այս գործընթացներում համագործակցել, մեր ձայնն ավելի բարձրաձայնել։ Շնորհակալություն հարցի համար, իհարկե մենք ունենք համայնքներ, ես խոսեմ բնականաբար Իրանի հայ համայնքի մասին, բայց պետք է նաև նշենք, որ Իրանի հայ համայնքը նախ եւ առաջ Իրանի իսլամական հանրության քաղաքացիներ են եւ իհարկե նրանք կիսում են մեր հույզերը, մտորումները, սակայն էական գործնական այսպես ասած գործողություններ համայնքի առումով չեմ կարծում որ այդպես շատ նկատելի ինչ որ բան կլինի այլ հարցը որ անհատական մարդիկ կարող են եւ իդեպ 90-ական թվականներին այդպիսի գործընթացներ նկատվել է եկել են Հայաստանի Հանրապետություն որպես իրենց հայրենիք եւ մասնակցել են տարբեր տեսակի մարտերին այսինքն անհատներ որպես կարող են իհարկե գործունեություն ծավալել բայց որպես համայնք գոնե այս պահի դրությամբ ես չեմ նկատել բայց մի վայրկյան անգամ չեմ կասկածում որ նրանց սրտերը մտքերը մեր հետ են եւ նրանք ամեն վարքյան պատրաստ են մասնակցելու այս գործընթացներին։ Ամեն դեպքում գոնե եվրոպական որոշ երկրներում Միացյալ Նահանգներում տեսանք որ հայ համայնքը ակցիաներ էր կազմակերպում տեղեկատվական նման միտումներ նկատվում են օրինակ արաբական երկրներում հայ համայնքի հետ։ Գիտեք համայնքները տարբեր են եւ նրանց ներգրավվածությունը հասարակական քաղաքական կյանքում արաբական երկրներում նույնպես տարբեր են կապված այդ երկրների յուրահատկություններից, բայց Դե ինչ են անում համայնքները չեմ կարող ես ամփոփ ասել, որովհետև չեմ հասել դա հետևել, բայց մի բան կարող եմ հստակ ասեմ, որ եղած համայնքային կառույցները եւ կապերը, որոնք կան ստեղծված, այսօր նաեւ օգտագործվում են մեր տեսակետը տեղ հասցնելու համար։ Եվ եթե ունենք արաբական երկրներից այդ մամուլի մեծ ներգրավվածություն, նաեւ ինչ որ չափով այդ համայնքային կառույցների եւ համայնքի ներկայացուցիչների գործն էլ է այդ, որտեղ համակարգում են կապեր են ստեղծում, ուղղորդում են եւ արագացնում են այդ կոմունիկացիան։ Այդ մի մասը նկատել եմ, քանի որ այդ ոլորտում այդ մասով աշխատել են, համար կարող եմ դա ասել։ Մնացածը ցավոք սրտի չեմ հասցրել, դա չեմ կարող ասել, բայց այն որ խնդրին ծանոթ են եւ ֆոկացավ են մեր խնդիրներով, դա չի քննարկվում եւ իրենց հնարավորությամբ եւ իրենց կազմակերպվածության սահմաններում կարողանում են տվյալ երկրի մշակութային եւ քաղաքական առանձնահատկությունները հաշվի առնելով խնդիրները բարձրացնել։ Իրանում եւս նկատվում է բավական շատ իրանահայերի կողմերից Հայաստանի Հանրության պաշտոնական տեսակետների այսպես ասած իրարժավորումը, թարգմանումը, Twitter-յան էջում ակտիվությունը, Facebook-ում ակտիվությունը, որոնք իրենց ընկերները, իրանցի մյուս քաղաքացիները տեսնում են այս ամենը, սա անհերքելի է։ Շատ շնորհակալ եմ եւ վերջին հարցը թե Իրանի, թե արաբական երկրների առումով առաջիկայում մեր անելիքը որը պետք է լինի։ Ակտիվությունը։ Մենք ակտիվորեն պետք է ներկայացնենք Հայաստանի Հանրապետության շահերը, խնդիրները եւ ներկայացնենք թե ինչ է անում Թուրքիայի Հանրապետությունը, ինչպես է փորձում ծավալապաշտական քաղաքականություն իրականացնել Կովկասում, որը բացարձակապես չի բխում ոչ Թուրքիայի շահերից եւ կարծում եմ առանձնապես չի բխում արաբական երկրների շահերից եւ պետք է կարողանանք կոորդինացնել, կարողանանք ներկայացնել խնդիրը, որ Թուրքիան ստեղծել է մի իրավիճակ Կովկասում, որը հակասում է տարածաշրջանի բոլոր երկրներին բացառությամբ թերևս Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Գիտեք, անելիքները երեկել են նույնն այսօր են նույնը, վաղնել են նույնն լինելու։ Պետք է պարզապես հարաբերությունները խորացնել եւ ապահովել հնարավոր արագ կոմունիկացիաներ տվյալ կենտրոնների հետ եւ այստեղ է որ դիվանագիտությունն է աշխատում, համայնքային կառույցները կարող են աշխատել, այսինքն այստեղ պատերազմը մեզ ընդգծում է ինչի մասին պետք է խոսենք այսօր, բայց անելիքները նույնն են, հաղորդացեք թե երեք է նույնն, թե այսօր է նույնն լինելու վաղը։ Այսինքն այդ տեսակետից ունենք այդ աշխատանքները համակարգելու եւ կոորդինացնելու եւ խորացնելու գործիքակազմերի շատացման անելիք գործառույթներ անելու։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ հետաքրքիր վերլուծության համար։ Շնորհակալություն։